Իմ համար տարբերություն չկա, ախպերս քեզ փողապարտք թե մարդ ասպանել։ Տարբերություն չկա, ախպերս մարդ ասպանել, Վանո։ Այդ մեքենայի մեջ երեխա է եղել, ու դու ասում ես քո համար ինչ տարբերություն։ Ինչ ասիր արա։ Հլը նորից կրկնի։ Ուր աղբերը չանդ։ Խոսա։ Շանդ, խոսա։ Ասա նոր գորգրում էիր։ Կասկացում ես, որ աղբերը տա։ Վանո։ Ա, ես եմ, Վանոն նա չես տեսնում։ Ասելի կտասա հարցրետ նորիս դուր։ Ես էլի եմ կրկնում։ Ուր ա աղբերըդ։ Չգիտեմ, ես էլ եմ ուզում իմանամ։ Ինչ կապ ունի աղբերդ այս թեմայի հետ։ Վանո, դու խոսա։ Չեմ ջոկում, ձեր եք առնում։ Ինչ եք երկուսով բրեսնայում, խոսա արա, ինչ կապ ունի աղբերդ այս թեմայի հետ։ Խոսրով, ես քեզ մի անգամ ասել եմ, որ դրա հետ կապ չունեմ։ Ու հիմա երկուսի իրար հետ եմ ասում, ես այդ պայթյունի հետ կապ չունեմ։ Ես հաստատ չգիտեմ արտակ այս ամեն ինչի հետ կապ ունի, թե չէ։ Եկել եմ ճշտել, եկել եմ, որ իմանամ։ Ես չեմ ուզում նենց ստացվի, որ աղբորս դեմ ինչ-որ բան եմ խոսում, կամ ինչ-որ բան եմ խոստովանում։ Բայց եկել ես, չէ։ Եկել ես, չէ, Շանդ։ Աղբորս կհանդիպեմ, հետո կխոսանք։ Ես չեմ հասկանում, ձեր եք առնում երկուսդ։ Ինչ ես եկել ճշտես։ Ինչ ա կատարվում ստե, կխոսակ բան ասկանամ։ Վանո, քեզանից ինչ ա ճշտում։ Կգտնեմ աղբորս ու կգամ։ Կանգնի հելը։ Դու ինձ գոնե մի քիչ ճանաչում ես, հաստատ չեմ փախնելու։ Աղբորս հետ կխոսամ, հետո կհանդիպեմ ձեզ։ Մնացած առանց ինձ էլ կճշտեք։ Սպասի։ Ես ես թեմայով ինձ զսպում եմ, Շանդ։ Ու զսպում եմ նրա համար, որ սխալ մարդու չուղարկեմ այն աշխարհ։ Աղբորդ թեմայով ես քո հետ առնչվել եմ, գիտեմ, որ կարգին տղա ես։ Ինձ հիմա ասա, ինչի էիր եկել ստե ու ինչ կապ ունի արտակը այս ամեն ինչի հետ։ Ես էլ եմ նույն բանը ասում։ Չեմ ուզում նենց ստացվի, որ աղբորս դեմ բան արեցի։ Մեկ արդեն ամեն ինչ լսել ես։ Ես խաբելու կամ տակից դուրս գալու փորձեր չեմ անելու, եթե անգամ կապ ունի ինքը այս ամեն ինչի հետ։ Մեկա, իրա կամքով չի արել։ Ես այդքան ուղեղ ունեմ, հասկանում եմ, Շանդ։ Թող առաջինը ես խոսամ աղբորս հետ։ Թողում եմ, բայց շատ ժամանակ չունես, դու պետք է հասկանաս ինչ ա եղել, ոնց ա եղել ու գաս ինձ ասես։ Հասկանում եմ։ Սպասում եմ քո պատասխանին, շատ չուշացնես։ Սոնջան, վերջ, վերջ ամեն ինչ լավ ա, վերջացավ, վերջ, ըստի, սո։ Սոնջան, ինչ ես անում։
Ախր գալիս է ժամանակ, ես էլ եմ ուզում գնամ, քո նման։ Ես էլ չեմ ուզում ապրեմ։ Այդ ամենը հեշտն է, ժամանակ ոչ իման չես զգում։ Բայց մի արա, խնդրում եմ, էլ չանես հանուն մեր երեխու, մեր պստիկի։ Դու պիտի ապրես, դու պիտի ամեն ինչ անես, որ մեր երեխին մեծանա։ Բա որ չհասնի, հը՞։ Լսում ես ինչ եմ ասում, Սոն։ Սոն, խնդրում եմ ինձ, սենց մի պատժի, ես տեղիս պատժված եմ, արդեն պատժված եմ, դու պիտի ապրես, դու պիտի հանուն մեր երեխու ապրես, մեր երեխուն մեծացնես, ես քո փոխարեն չեմ կարա, տամ են ինչ, որ դու կտաս, դու մայրն ես, դու ավելի կարևոր ես, խնդրում եմ, էլ դես բան չանես, լավ, Սոն, էլ նման բան չանես, չանես։ Լավ էլի մամ, ինչ ես ասում, ինչի է եկել մեր տուն, ինչ գործ ունի քո հետ, ինչ են ինձ ասում, որ ինքը քեզ գրկել ա ու դու չես ընկում։ Դու ինձ չես լսում։ Ուրեմն էլ ճիշտ ա, ուրեմն էլ ճիշտ ա, քո քրոջը սպանել են, այ բալա։ Հիմա կարևոր չի ինքը ոնց ա ապրել, ճիշտ ա եղել, սխալ ա եղել, այ ինձ անդադար խաբել ա, ես անդադար աշխատել եմ, որ ինքը ուսում ստանա, այդ բոլորը կարևոր չի, ինքը իմ երեխեն ա, դու էլ ես իմ երեխեն։ Դու իմ հանդեպ անարդար ես, մամ, ես ոչ մի սխալ բան չեմ արել։ Ես ինչ էր ասում, Վանո։ Դու լավ գիտես, որ ես անցած անգամ կիսատ թողեցի մտադրությունս, որովհետև վստահ չէի։ Ինչ էր ասում, Արտակը ինչ կապ ունի։ Ու եթե Արտակը կապ ունի, կարող է դու էլ կապ ունես, Վանո։ Արտակը քեզ, ինչքան հիշում եմ, պարտք էր, չէ՞, ոնց որ կամաց-կամաց արդեն ամեն ինչ պարզ ա դառնում, չէ՞, Վանո։ Իսկ դու կարող ա մոռացել ես, ոնց էիր Արտակին ծեծում, թե մոռացել ես, ոնց եմ ձեռիցդ հազիվ վերցրել, անընդ էիր ծեծում, որ սատկացնում էիր խոսրով, ու դրանց հետո ես կարամ մտածեմ, որ հենց ինքն էլ կարող առած լինի։ Թե չէ դատը հետաձգվելուց ես խոսում, երեք օր առաջ, երեք օր հետո, ուրիշ դատա, որ դատի թե հերդ ինչ կապ ունի, մեկ այդ դատը լինելու է, ու այդ ամեն ինչը ես չէի անի, դատից խուսափելու համար, մեդ լոգիկատ աշխատացրու։ Արի դու լոգիկայից մի խոսա, ես հետ կճշտեմ։ Եթե ես ուզենամ ինչ-որ մեկին վախացնեմ, դրա համար ավելի հարմար տարբերակներ կան, օրինակ նարինեի մերն ու քուրը, լավ տարբերակ չի, համ էլ ձեր հետ աջուձախ չեմ բողոքի, ստենդեն նամակներ չեն գրի։ Այդ մարդկանց հետ ինչ գործ ունես։ Այդ ուղղակի վախացնելու տարբերակներից մեկն է։ Հեռու ես մնում նարինեի ընտանիքից, Միլենայից, լսում ես, արդեն ջրի մեջ ես, ինչ ես անձրևից վախենում, ճահիճի մեջ խեղտվող անձրևից չի վախենա։ Խելացի ես ասում, բայց եթե անձրևը դադարացնեմ, ես ջրից ավելի հեշտ դուրս կգամ, համել ճահիճից։ Լսի, էն օրը հյուրանոցում, Միլենան
վատ էր ու ոչ մի բան չէր հիշում։ Ու դու էլ արդեն սառը գլխով լավ մտածել էիր, գծել էիր քո սցենարը, որ կվեկալես քո վրա, որ հերս քեզ կազատի, ճիշտ չեմ։ Ասում եմ, կարող է հիմա էլ նույն սառը գլխով մտածելես, որ Միլենան է թանստի։ Դե խեղճ գյուղի աղջիկա, ոչ հետևից էկող կա, ոչ իրան հանող կլնի, ոչ էլ բողոքող։ Չնայած ես իրան չեմ արդարացնում, ինքը ինքան հիմար է, որ քո նմանի հետ հել է եկել է հյուրանոց։ Ու ասեմ ավելին, Նարինեի մերն էլ, քուրն էլ, իրավունք ունեն ինձ էլ, քեզ էլ մորթելու։ Կարաս հիմիկվանից համակերպվես, որ նստելու ես, ես էլ քո հետևից, բայց ոչ Նարինեի գործով, այլ աղբորս երեխուն, սպանողին վերացնելու գործով։ Ուղղակի գիտես ինչ եմ մտածում։ Կարող է չհասցնես նստես, Վանո, հը՞։ Ինչքան ես սիրում նույն բանը կրկնել։ Լսի, ես լավ հասկանում եմ, որ Արտակը այդքան խելք չուներ, ինքը իրանով էս ամեն ինչը կազմակերպեր։ Ես այդքանը շատ լավ հասկանում եմ, իրան օգնող էր պետք, համախո։ Ինչ կասես, սկսի աղոթել, աղոթել ու աղոթել, Վանը, երևի հիմա մենակ էդ քեզ կոգնի, ես ու աղբերս, ոնց որ դուրս ենք գալի քո հետքին։ Ես Երևան էի գնացել դատավորի տուն, չգիտեմ ինչի չհարցնես, ուղղակի անզորությունից չգիտեմ արդեն ինչ անեմ, գնացի հետ տղանել էր ընդեղ, ասաց, որ դատը չի կայացել, որովհետև մեքենա է վառվել, դու գիտեիր դրա մասին, մա։ Չորս տարեկան անմեղ երեխա, ու ես ինչքան էլ, որ մեղադրեմ իրանց, երեխեն հո մեղավոր չի, սիրտս լցվեց, չդիմացա, հետո այդ տղան եկավ մեր տուն, հարևանները հավաքվել էին, երևի իմացել էր, որ վատ ես, եկավ, ասեց հիվանդանոց տանեմ, ես չդիմացա, թուլացել էի ու գրկեցի։ Հետո անցավ, հետո էլի հիշեցի կատարվածը ու էլի մեղադրեցի իրանց։ Կներես ինձ, համամ ջան, ես իրանց եմ մեղադրում, որ դու հիմա ես վիճակում ես, կներես ինձ, մի նեղացի հա ինձնից ու մի ասա, որ ինձնից ամաչում ես, ես քեզ շատ եմ սիրում, շատ եմ քեզ սիրում, ես էլ քեզ, ինձանից լավ ոչ ոք չի հասկանա, բայց դու փոխվել ես, նարև ես, շատ ես պողվել, սարել ես, չասեր չէ։ Կներ ես, դու էլ ինձ, դու էլ ինձ։ Thank you.
պապայի մոտ մտնեի, դուրը փակա։ Մամ, ես հասկանում եմ, որ ինքը ուզում ամենակ մնա, բայց ես վախենում եմ իր համար։ Գիտես Պալես, հորդ համար միշտ ամենակարևոր ընտանիքն է եղել։ Դուք ոչ թե միայն կուշտ լինեք ու լավ հագուստ հագնեք, այլ ուսեցել եմ, որ ձեզ մոտ միշտ ամեն ինչ լավ լինի։ Ու գիտես ինչ էր անում, երբ որ ինքը զգում էր, որ տանը ամեն ինչ լավը, տան մտնոլորտն է լավը, ինքը միշտ երգում էր, կթի տակ անընդհատ երգում էր ու տենց էր փորձում արտահայտել իր երջանկությունը։ Բայց տարիներ առաջ այս տանը մի սարսափելի բան կատարվեց, նանեի մահը, ու այս տունը սևով լցվեց։ Հայրը սարսափելի վիճակի մեջ էր, ես հասկանում էի, որ ինքը չի կարող այդ վիճակից դուրս գալ, բայց խոսրողը ծնվեց, հայրը սկսեց ժպտալ, հետո դու ծնվեցիր ու քիչ-քիչ այդ սուկը դարձավ լույս, լույսով էր լցվում մեր տունը։ Ու մենք փորձում էինք պահպանել այդ լույսը, բայց ոնց տեսնում ես, չստացվեց։ Ամեն ինչ անում էինք, ամեն ինչ, բայց չստացվեց։ Հասխանում ես, Բալես, հիմա թորնի կսացովել, ու ես չեմ կարող գնալ երեխուն տեսնել, հայրդ էլ չի կարողան, որ Սոնան չի թողում, չի ուզում ես տեսնել։ Ես հասկանում եմ, ես իրան էլ եմ հասկանում, բայց հայրդ սարսափելի վիճակի մեջ է, ես գոնե կարող եմ սենյակում փակվել, լացել, սենց քո հետ խոսել, լացել, բայց հայրդ էդ հնարավորություն չունի, շատ եմ վախենում իրեն համար։ Անիս, Անիս, դիմալ ես խոսրովի պատմությունը, չգիտեմ ինչ ալինելու, դու գիտես, որ հայրը արդար մարդ է, եթե ինքը անարդար վարվեց, էլ այլևս չի կարող անապրի, չի կարող անա իրանների, իսկ եթե հակառակը անի, ես կխելակարվեմ, հայրը դել իրեն չի ների, ոնց կարա ինքը իր երեխուն բան նստացնի, չի գիտեմ ինչ անեմ, չի գիտեմ ես ոնց ապրեմ, ոնց հորը տոկնեմ, ես իրոք չի գիտեմ, ելք չեմ գտնում, ես ինչ մտացում էի, եթե կարող անայի, կգնայի աղջիկատուն, կխոսեի, հասկացնեի, որ մենք անտարբեր չենք իրենց վշտին կատմամբ, չի գիտեմ արդարանալ, ինչ-որ ես վիճակից, որ կարողանամ մի կերպ դուրս գալ, բայց իրանք էլ երեխա են կորցրել, հասկանում ես, մայրը սարսափելի վիճակի մեջ է, ես իրեն էլ եմ հասկանում, բայց իրանք ինձ երևի չեն էլ լսի, չի գիտեմ ինչ անեմ։ Mm-hmm.
La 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 Չգիտեմ ոնց տենց բան մտածեցի։ Ես իմ երեխոն չպիտի մենակ թողնեմ։ Այնքան նմանակ ես։ Մենք այնքան երջանիկ պիտի լինեինք հիմա։ Բայց էլ չենք լինի։ Մենք ամեն ինչ պիտի անենք, որ մեր երեխեն երջանիկ լինի։ Դու մի անհանգստացի է։ Ես գիտեմ, որ ես սխալ բան եմ արել։ Ու գիտեմ, որ երեխեն մենակ իմ կարիք ունի, իմ օգնության կարիքը։ Ես հորս եմ կորցրել, մորս երեխուս ու լրիվ մենակ եմ մնացել։ Ես գիտեմ ինչ հանշանակում մենակ մնալ ու չեմ թողնի, որ երեխես էլ մնա մենակ, չեմ թողնի։ Բայց դու գնա։ Լսի, ես կմնամ։ Կմնամ ու կօգնեմ քեզ։ Ինչ ես ուզում, որ անեմ, ասա անեմ։ Դու կարաս քո կյանքից ինչ ջնջես։ Բայց ես չեմ ուզում, որ դու մենակ մնաս։ Սոն, թող օգնեմ քեզ։ Գնա։ Եթե ուզում ես, որ ես ինձ լավ զգամ, խնդրում եմ, գնա։ Ես չեմ կարողանում քեզ տեսնել։ Ես քեզ տեսնում եմ անընդհատ, այդ օրն եմ հիշում։ Ես չեմ ուզում, որ երեխես ճանաչի ձեզ, չեմ ուզում։ Որովհետև կարող ա մի օր էլ երեխուս միջոցով ուզեն ձեզ վնաս տալ։ Գնա։ Խնդրում եմ, գնա։ Ես իմ անունը պիտի մաքրեմ ձեր անունից, խնդրում եմ, վերկաց ու գնա։ Գնա Բակուր, գնա, խնդրում եմ։ Վանո, դատա օրին փոխել են, դատը մի շաբաթից է։ Կփորձենք նենց անել, որ դժբախտ պատահարա եղել, պայմանականով կազատվես,
Չնայած գործի մեջ մենակ դու չես էլի մարդկա։ Այդ մարդկանցա պետք հանդիպել, մարդավարի խոսել հանգիստ։ Լսում ես, մարդավարի հանգիստ։ Կարող եմ գոնե մենակ հետ քո վրա թողնել, բայց նենց որ պրոբլեմներ չսարքես նոր։ Քեզ եմ զանգում։ Հարմար չէ, կներես։ Բա ինչի հետ չես զանգում։ Ասում եմ հարմար չի, եթե շատ կարևոր բան չունես ասելու, հետո կխոսանք։ Վաղ արդեն դպրոց եմ գալու։ Շանտ, ինչ կարևոր բան ես ուզում, որ ասեմ։ Ես հիմա այնքան վատ եմ, որ ինձ թվում էր կգաս կամ անընդհատ կզանգես ու չես թողնի, որ սենց մենակ մնամ։ Ու հիմա էլ ոչ մի բան չես ասում։ Հիմա տեղս հարմար չի, ասեցի արդեն։ Դու քո նման չես, Շանտ։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Ասում եմ, խնդիրներ կան, հոգնած եմ։ Արտակ, նա էլի։ Ուղղակի մի բան պետք ա խնդրեմ, որ հետս գյուղ գաս։ Մի աղջկա հետ պետք ա խոսեմ, շատ կարևոր ա, բայց չեմ կարող մենակ գնալ։ Չգիտեմ կստացվի թե չէ, արի ես ամեն ինչը թողնենք վաղվան էլի։ Լավ, կներես։ Ու մի բան էլ։ Խնդրում եմ, սխալ չհասկանաս, ուղղակի ձեր տանը վատ բաներ տեղի ունեցան ու ես քեզ չասեցի այս ամեն ինչը։ Ուղղակի հիմա ասում ես արի, ասում ես արի գնանք, ինչ որտեղ վատ ա ստացվում։ Ինչ ես խոսում, Շանտ։ Մենք պետք ա բաժանվենք։ Ինչ։ Լսի, սենց սխալ ա։ Ինչն ա սխալ, Շանտ։ Շանտ, ինչն ա սխալ, որ սիրում եմ քեզ։ Դե որ դու էիր ասում, որ առանց ինձ չես պատկերացնում քո կյանքը։ Խոսա, Շանտ, ինչն ա սխալ։ Կներես։ Կներես, վաղուց պետք ա ասեի, ուղղակի չեմ ասել, բայց հիմա էլի եմ ասում, խնդիրներ կան։ Խառը բաներ եղան, չէի ուզում քեզ ավելի ցավացնել։ Ու դու
ու դու սենց… Կներես, էլի եմ ասում, կներես, չեմ հասկացել զգացմունքներս, չգիտեմ ինչ ասեմ, կներես. Գիտեմ, Բոջուր, գիտեմ, որ լավ չես, ասեցի գամ կեզ գրկեմ ու էլի գնամ։ Պապան ուզում է, որ տունգ աս Խոսրով, որ գոնե հիմա իրար հետ լինենք, որ մենց իրար հետ տեսնի, որ Բակուրին էլ օգնենք, մենք պետք է գոնե հիմա իրար կողք լինենք, ամենադժվար պահին բաժանվել ենք։ Էլ ոչ մի տեղ չգնաս Խոսրով, խնդրում եմ։ Ճիշտ ես ասում, մենք ես դժվար պահին պետք է իրար կողք լինենք, ցույց տանք, որ պատրաստ ենք իրար համար ամեն ինչի։ Խոսրով ինչ ես անելու։ Բարի օր ձեզ։ Բարի օր Սուրեն։ Ես երեկ էի քեզ սպասում։ Արշակ ջան, հավատակ, ես հետ կապված ամեն ինչ այնքան մանրակրկիտ է լուծվում, որ հետո էլ հարցեր չմնան։ Ինչ որ բան ես իմացել։ Ինչ որ բան ա պարզվել։ Մեզ սուրջ մեր սենա։ Հենց հիմա։ Որ է կար։ Մեր դասարանում ենք դասի։ Հա, գնանք։ Ձեզ մենակ թողնեմ։ Բարև ձեզ ընկեր Առաքելի։ Բարև։ Բարև Աշխան։ Աշ, ի՞նչ է եղել։ Արի բարձրանանք վերև էլի։ Ալո։ Տղես, որտեղ ես։ Ինչ կարևոր է որտեղ եմ։ Տուն արի, խոսելու բան կա։
ուզում ես։ Սուրենն է այստեղ։ Արի, կարևոր է։ Բանա պարզվել։ Հա, պարզվել է։ Սոնային էլ բերետդ։ Գիտեմ, մեզ չի ուզում տեսնի, բայց կարևոր է։ Եկեք, սպասում են։ Չեմ ուզում վախենաս, բայց Առաքելյանի հետ է խոսում։ Շանթի։ Ուզում ես ասես ախպերդ քաղաքից դուրս է գնացել ու դու իրա տեղը չգիտես։ Տենց լինում է Շանթ, մենք բան ենք պայմանավորվել։ Խոսրով։ Ջան։ Ինչ ես դուրս եկել գնալ։ Արի մենք էս իրար հետ առանձին կխոսենք, հա։ Ոչ ուր ինչ խոսանք, խոսում եմ մարդու հետ։ Դու ինչ ես եկել։ Գրինի գնաս դասի, ինչ ես ուզում։ Իմ մասին եք խոսում։ Քո մասին ինչ պետք է խոսանք, գնաս դասի։ Խոսով ես ամբողջ գիշեր ման եմ եկել, չկա Արտակը։ Արտակը, խոսրով մի բան կբացատրես։ Իմ համբերությունը չափ ունի, իմ համբերությունը չափ ունի, լսում ես։ Խոսրով գտնում ես աղբորդ ինձանից շուտ, որովհետև եթե ես աղբորդ գտա, հաստատ չի ապրելու։ Շանթ, ես քեզ մի անգամ զգուշացրել եմ, էլի եմ ասում, գտի աղբորդ, ուջուր դել անցի դասի, քեզ դուսը չտենամ, դասի։ Ինչ էր խոսում Շանթ, Արտակը ինչ կապ ունի Խոսրովի հետ։ Բացի դասարան։ Արի, գնանք դասի, արի։ Ալո։ Տուն արի։ Կգամ, բայց հիմա չէ։ Ասում եմ հիմա արի։ Պապա, ես կգամ տուն այն ժամանակ, երբ պատասխան ունենամ տալու քեզ ու Բակուրին։ Քեզ ասում եմ արի, Սուրենն այստեղ, ամեն ինչ պարզվել է։ Ես հետ երեկ եմ պարզել, Սուրենին ասա ուշացել ես։ Վանո, սպասի, գալիս եմ։ Չու ձախ չկա Վանա, վերջացավ։